Կրթության նախարար Արմեն Աշոտյանը դժգոհ է կրթության պետական տեսչության 2010 թվականի աշխատանքներից։ Այս տարվա առաջին ասուլիսում Արմեն Աշոտյանը տեղեկացրեց, որ 2011 թվականին բազմաթիվ փոփոխություններ կլինեն։ Մասնավորապես կստուգվի 30 մասնավոր բուհ, որի արդյունքում կլինեն միաձուլումներ 7-ից 10%-ով կրճատումներ։ Կարծում եմ 2012 թվականին մենք կմտնենք արդեն ձեզ հետ միասին պետական և մասնավոր բուհերի Կբարեփոխվեն բուհական ընդունելության քննությունները, որի շնորհիվ նախարարի վստահեցմամբ 2010 թվականին կլինեն կանխատեսելի ոչ վիճահարույց սկանդալներից հեռու մեխանիզմներ։ Ի դեպ, մինչև օգոստոսի 1-ը կվերանայվեն դպրոցական կրթական ծրագրերը, որի արդյունքում դրանք 15-ից 20%-ով կբեռնաթափվեն։ Այս աշխատանքը բավական ռիսկային աշխատանք է։ Կմեծացնի մատուցվող հյութի մարսելիության ըմբռնման աստիճանը և չի առաջացնի երեխայի մոտ վարողականություն, դժգոհություն, դպրոցից։ Ինչ վերաբերում է 2010 թվականին մեծ աղմուկ բարձրացրած օտարալեզու դպրոցների վերաբացման խնդրին, նախարարը հայտարարեց. 2011-ին չեն պատրաստվում քննարկել այն ամենը, ինչ որ տեղ ունեցել նախորդ տարվա ընթացքում, որովհետև բարձրաձայնել եմ իմ տարաբերչյան ասելիսին, որ ներում եմ շատ ու շատ մարդկանց, շատ ու շատ Նարինե Իրիչյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՊՖ